Պատերազմի երկրորդ օրն էր, գնդապետ Բադալյանի և Մայոր Չևրիկյանի ուղեկցությամբ շտապում էինք առաջնագիծ, երբ լսեցինք մեր հերիտանավորների համազարգով կրակի որոտները. Արցախի ստորաբաժանի այս պահին իրականացնում հենց այստեղ էլ արվեց մեզ ուղեկցող սպաների և հրետանավոր զինվորի հայտնի լուսանկարը, որը ակնթարթորեն տարածվեց համացանցում. Հակառակորդի ուղղությամբ անդադար կրակ վարող տղաների գործողությունները լուսաբանելուց հետո շարունակեցինք ընթացքն ու հասանք Ջրականի հրամանատարական ղեկավարման կետ, որտեղ զորամասի շտաբի պետը վարում էր մարտը, դիտարկում ու ուղղորդում էր ենթական անձնագազմի գործողությունները։ Առաջնագծում կռիվ տվող դիրքապահ զինվորների և նրանց սատարող հրամանատարների գործողությունները ապակենտրոնացնելու նպատակով թշնամին րոպեներ անց սկսեց հրամանատարական կետի ինտենսիվ ռմբահարումը։ Այդ ամբողջ ընթացքում լինի ճանապարհին, թե հրամանատարական կետում մեզ հետ էր Մայոր Չևրիկյանը, հրամանատարի օգնականը, որ իրավաբանի մասնագիտական հմտությունները մի կողմ դրած, բոլորի նման, բոլորի հետ զենքը ձեռքին պաշտպանում էր հայրենիքը։ Ցավ թողե փախել են տանգերը, բանը լրիվ խփած է, թողե փախել են ընդդերից։ Բոլոր ստորաբաժանումները դրանց դրսևորում են խիզախորեն, բոլոր զինծառայողները անխտիր, առանց վախի զգացումի ոչնչացնում են թշնամու կենդանի ուժը և տեխնիկան։ Որոշ ժամանակ անց մենք լքեցինք հրամանատարական կետն ու շտապեցինք պատերազմող Արցախի մեկ այլ հատված։ Այդ ժամերն ու ապրումները, սակայն, բավական էին մեզ մեկընդմիշտ կապելու նարինջ մեկի տղաների հետ։ Ինձ համար պատերազմը սկսվել է դեռ շատ վաղուց։ Ուղղակի մարտական գործողությունները սկսվեցին սեպտեմբերի 27-ից։ Եվ ահա, պատերազմից գրեթե 1.5 տարի անց հերթական անգամ հանդիպեցինք Էդմոնդին, և ինչպես սովորաբար, այս անգամ ևս մեր զրույցը գնաց եկավ, հասավ այն օրերին, որոնք մեկընդմիշտ դաջվել են պատերազմի միջով անցած յուրաքանչյուր զինվորականի հուշերում։ Փորձել եմ ամեն գնով, ամեն կերպ կատարել այն, ինչ որ իմ հոգին էր դաթելադրում, իմ կամքը։ Էդմոնդի մարտական ընկերները պատմում են, պատերազմի ամբողջ ընթացքում նա ինքնակամ ստանձնել և հանութաճյունների անդադար բզոցի, հրթիռակոծումների և ռմբահարումների ներքո անընդմեջ զենք և զինամթերք է հասցրել առաջնագծում կենաց մահու կռիվ տվող զինվորներին, ամեն օր ու ամեն ժամ վտանգելով կյանքը։ Նույնիսկ ժամանակ չէր ունենում հանգստանալու, երբ որ գալիս էր մի հատ խնդիր կատարելու, այսինքն այդ վիրավորներ դուրս բերելու կամ որևէ մի հատվածում խնդիր էր առաջանում, միանգամից ասում էր ես, ու մենք ասում ենք պարոն, մի քիչ հանգստացեք էլի, մենք կգնանք պարոն, չէ, ես եմ գնալու։ Նրա մտքով չէր էլ անցնում, թե նա ինչ վտանգի տակ է, որովհետև ռազմական գործողությունների ընթացքում պատերազմի ժամանակ։ Ես ինձ փորձից կարող եմ ասել, որ ամենապահով տեղը դա խրամատն էր։ Խրամատից դուրս արդեն իսկ 50-50 էր մարդու կյանքը, իսկ նա այդքանը պատկերացնելով, հասկանալով կատարում էր այդ վտանգավոր աշխատանքը։ Իր կյանքը ընդհանրապես իր համար այդ ժամանակ կարևորություն չուներ, ինքը պետք է հասցներ այդ զենքը, ու իրան չէին ասում դու տար, ինքն էր ասում ես կտանեմ, ու ինքը տանում էր ու հետ էր գալ, ինքը մի քանի անգամ նենց տեղից է հետ եկել, որ հնարավոր չէր ուղղակի էլի, բայց ինքը էլի շարունակում էր ու միջևերջ շարունակել է իր անձնավեր գործը։ Ինքը, Էդմոնդը, ասում է, ամեն անգամ փորձել է չմտածել հնարավոր հետևանքների մասին, քանի որ գիտակցում էր, րոպեից խապաղելը մահվան պատճառ էր դառնալու առաջնագծում մարտնչող և անընդմեջ զինամթերքի կարիք ունեցող զինվորների համար։ Գիշերով լուսարձակները անջատած գնում էինք, այդ ժամանակ մեզ թվում էր, թե որ լուսարձակները անջատ էինք ու 80 արագությամբ գնային կիլոմետր ժամ, այդ ATS-ն մեզ չի հասնի, տենց լուր կար տարածված, մենք փորձում ենք գոնե այդ ձև, որովհետև ամբողջ ճանապարհի ընթացքում այդ ձայնն էլ լսվում էր։ Հետո էլ կեսկատակ հավելում է, իբրև զինվորական պարտավոր էր կատարել վերադասի հատուկ հրամանը։ Շտաբի պետը ինձ անձամբ հրաման էր տվել չզոհվելու, ես մի անգամ շեշտել եմ դրա մասին, ես մինչև հիմա հիշում եմ դա։ Շարունակելով խոսքը, Էդմոնդը վերիշում է նաև նարինջ մեկ հրամանատարական կետում իրենց համախմբած ոգին, հայրենիքը միական պաշտպանելու ձգտումն ու մեկը մյուսին սատար կանգնելու անվարան պատրաստակամությունը։ Այնտեղ զինվորները, թե սպաները համախմբվել էին, բոլորը մեկին եղբայր էր, այսինքն ավակ կլներ, կրտսեր կլներ, նույնիսկ այդ ավակ և կրտսեր տարբերությունը արդեն չէր բերվում։
երկուսի դիտակետի վրա շուտը խփեք։ Բոլորս մի մարդ ենք, բոլորս բուժագենք, բոլորս վիրավորներին գա առաջի օգնություն ցույց տա։ Մենք բոլորս կատարում ենք մի խնդիր։ 99-ին 90։ Ոչ մեկ իր պաշտոնին չեր նայում, ով ինչ պաշտոնի է, ով ինչ մասնագիտություն ունի, անում էին այն ինչը որ այդ պահին պետք է անեն, ու ինքը այն մարդկանցից էր, ով առանց երկ մտելու անում էր։ Ամփոփելով մտքերը, Էդմոնդը նկատում է, սա դեռ ավարտը չէ, պայքարը ավարտվում է միայն այն ժամ, երբ դադարում ես պայքարել։ Մենք դեռ շատ գործ ունենք կատարելու, սխրագործությունները դեռ շարունակվում են, ու պետք է հասնենք մեր նպատակին, մեր նպատակն էլ բոլորիս հայտնի արդեն։ Ներսես Իվանյան, Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, Զինուշ